Ում էր խաղի վերջում էլ Արարատը մեծ ճնշում գործադրեց, սակայն չկարողացավ փրկել։ Խաղը հիմա արդեն է տվենք Արարատ Արմենիան նոյա դիմակայությանը եւ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները ձեռնարկում են այս խաղի առաջին գրոհը։ Հետևում է փոխանցում մրցակցի Տուգանային ժտերյակ են այդ մասին վստահ եմ ավելի ճիշտ եւ ամեն ինչ կանեմ որպեսի Մենեզեսը հերը տարածությունից հարված չկատարի։ Եվ բացվում է խաղի հաշիվը։ Ատոն Մենեզես 1-0 ցակոպից սխալ էր Անատոլի Այֆազովի կողմից, Արարատ Արմենիան առաջ անցնում հաշվի մեջ։ Այնքան արագ ամեն ինչ կատարվեց ջահասցրի։ Նկատելով էլ գոլային փոխանցման հեղինակը, հիմա կրկնապատկերով կհասկանանք որտեղից ծնվեց այս ամենը։ Բայց սերտական անգամ արձակման ձախ եզրով է Արարատ Արմենիան զարգացնում իր գրոհը եւ տենտոն Յենենը գոլային փոխանցման հեղինակը եւ Անատոլի Այվազովի մանկական սխալը նվեր է իհարկե Արարատ Արմենիայի արձակվողի Ագդոն Սանտոս Մենեզեսի համար։ Ձեռնուն այդ ուղեց Այվազ դառնալ, իսկ Հայրապետյանը որոշում է անակնկալի բերել Երմակովին, բայց Վսևոլոդը լավ է աշխատում։ Կանգնում գնդակի ճանապարհին չանցավ Լևոն Վարդանյանի փոխանցումը, ցախից միացել էր նույն մեկ այլ ֆուտբոլիստ։ Իսկ տենտոն Յենեին կտրող փոխանցումը չանցավ, բայց Ագդոնն է խլում արված կատարում, բայց շեղենտը ինչպես տեսանք առաջին կեսից հետո փոփոխություններ չկան, առաք հիշեցնեմ թիմերի մեկնարկային կազմերը։ Արարատ Արմենիայի դարպասը պաշտպանում է Վսևոլոդ Երմակովը, համար 45 ձախ պաշտպանն է Հակոբ Հակոբյանը, համար 55 գաչից Գիլերմո Անտոնիո Դե Սոուզա կամ Ալեմո։ Թողեց Սանտոսը գնդակը տենտոն Յենեին։ Դուարտե միանում է Ալեմաոն, բայց որոշեց արվածել Ջոնատան Դուարտեն, չի ավարտվել գրոհը։ Ֆիրմինու և Հայկ Մուսախանյանն է կանգնում գնդակի ճանապարհին, 11 մետրանոց են պահանջում։ Անկյունային արված Արարատ Արմենիայի ֆուտբոլիստների եւս մեկ հնարավորություն։ Արվածը հետևում եւ Ռաշկով է փրկվում նոան։ Ռոմերս 30 րոպե հաշվի առնելով նաեւ ավելացված ժամանակը հետևենք այս անկյունային։ Ին վտանգավոր է 2-0։ 2-0-ով է գոլի հեղինակը Ռոմերսիո Պերեյրա, կրկնապատկում է Արարատ Արմենիայի առավելությունը։ Ստանդարտը հաջողություն է բերում Վարդան Բիճակչյանի թիմին, հերթական անկյունայինը եւ Նոայի պաշտպանները թերանում են եւ Ռոբերտ Արզմանյանի այսպիսի դրամատրությունը մեն ինչի պատասխանն է։ Իհարկե խաղ կա Նոայի ցուցադրած ֆուտբոլում գեղեցիկ տարեր կան, բայց ամեն դեպքում թերացումները նկատելի են, երկրորդ անգամ են թերանում այսօր եւ երկրորդ անգամ էլ պատժում է հարատակարեն 2 գոլ խփելով ճարենցավանցիների իր նախկին թիմի դարպասը։ Հիանալի Պանոայի համար Ֆրայդեյ, Վսևոլոդ Երմակով փայլում է Երմակովը, այս հնարավորություն էր, բայց Վսելան ամեն ինչ լավ է անում, եւս մեկ պահ խառնշփոտ իրավիճակ Երմակով Արարատ Արմենիայի։ Այսօր Լիմա գասնի իհարկե գնդակին, Լիման շարունակում է առաջ խաղացումը։ Լավ փոխանցում էր Ֆիրմինու 3-0! 3-0 Ուգու Ֆիրմինու, փայլուն կոմբինացիա Մայլսոն Ուգու Ֆիրմինու, համագործակցությունը տալիս է իր արդյունքը։ Հանդիպման հաշիվը խոշոր է, նոան պատրաստում է եւս 2 փոփոխություն։ Գեղագիտական էսթետիկական աճույք պատճառեց Արարատ Արմենիայի այս գրոհը։ Մայլսոն Լիման ամեն ինչ հիանալի է անում, սկուտակի վրա մատուցեց այս գնդակը Ֆիրմինուին, վերջինս էլ ամենա պարզ որոշ խլում են Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները։ Թույլ ստացվեց Բեմա Ռանգուլոյի հարվածը, Այվազովը չեզոքացնում է եւ հնչում է Էրիկ Նալբանդյանի սուրճի ձայնը 3-0։ Արարատ Արմենիան երրորդ խաղումանդ մեջ գոլ առած, խոշոր հաշվով արդենակ է տանում սեփական դարպասը պահելով անարի։